Ուրեմն այսօր մենք այսպես կարոցենք մեր սկզբում մենք խոսենք սելֆիի մասին, որտեղ սելֆին կարելի ասել ժամանակակից մշակույթի ամենակարևոր երևույթներից մեկը։ Հետո կանցնենք, ասենք, մյուս բանը թեման, որ էլի խիստ ժամանակակից է, դա բանը, իհարկե ասենք ֆեյքերի, տրոլինգի, որ ընդհանուր անունով անվանում են հետճշմարտություն։ Հասկանանք, թե օրինակ ասենք, որտեղից են ֆեյքերն ու տրոլինգները աճում։ Երրորդ կետը, որ ասենք, թե ես շատ կարևորում եմ, և կարծես թե մի պահ ուզում ենք այդպեսի մի հատ նախագիծ անենք, դա իհարկե ասենք հայ ժողովրդի համար խիստ ցավալի պրոբլեմն է։ Դրոնները կամ ATS-ները, ուրեմն դրանք բոլորն էլ ասենք թե ինձ թվում է այնքան ակտուալ են, որ շատերին հետաքրքրեն։ Ժամանակակից աշխարհում վիզուալը դարձել է գերակա։ Վիզուալը, ասենք, աուդիոյի կամ ասենք բանի գրավոր մշակույթի հանդեպ։ Նու դա երևում է, ասենք, այն բանով, թե օրինակ ասենք, թե ինչքան պոպուլյար է դարձել YouTube-ը, Instagram-ը եւ այլն, պատճառներ կան, թե ինչու աշխարհը դարձել է վիզուալ։ Պատկերներ ստեղծել եւ տարածել է դարձել է աներևակայելի մաս, աներևակայելի հեշտ։ Մյուս կողմից կարելի ասել, որ վիզուալը ստուդիոներից, հերթատեսային լինի, լուսանկարչական լինի, տեղափոխվել է մարդկային կենցաղ։ Ինչ է նշանակում մարդկային կենցաղ։ Դու կարող ես բան անել, չգիտեմ, լուսանկարել, նկարահանել, փողոցում, չգիտեմ, սարերում, չգիտեմ, ամենտեղ։ Եվ այդ պատճառով 1991 թվականին Ուիլյամ Ջոն Թոմաս Միչելը, շատ հայտնի արվեստաբան և ուրեմն բան, հայտարարեց, որ սկսվել է pictorial turn, այսինքն պատկերային շրջադարձ։ Մենք ապրում ենք ուրեմն այդպիսի մի իրավիճակում, և Միչելի հետազոտությունները սկիզբ դրեցին, կարելի ասել, մի նոր ուղղության, այսինքն արվեստաբանները զբաղվում էին պատկերներով եւ այլն։ Նո նկատի ունեմ Վարբուրգը, օրինակ, որ հիմք դրեց պատկերների այդ, ոնց էր կոչվում իր գիրքը, պատկերների, նո իր աշակերտ Պանովսկին, մյուսները եւ այլն, իկոնոլոգիա եւ այլն։ Միչելի գիրքը, օրինակ, ասենք, թե որ կա ռուսերենում, ինքը նվիրված է հենց դրան, այսինքն ոնց սկսեց պատկերների հետազոտությունը, ոչ թե գեղանկարչության, այլ պատկերների ընդհանրապես, որտեղ Վարբուրգը ամեն տեսակի պատկերներ, հա, որը 91, այսինքն այն ժամանակ, երբ որ Բոդրյանը գրեց, որ ծոցի պատերազմը չի եղել, ուրեմն այդ կոչվում է վիզուալ ստադի, այդ գիտությունը որ եղավ, այսինքն բան, այդ հետազոտությունները պատկերների ուրեմն դարձան էլ ավելի լայն, քան թե բանի ժամանակ, ասենք Վարբուրգի կամ Պանովսկու ժամանակ, հա, և այդ պատճառով ուրեմն մենք կարող ենք ասել հետևյալը, ուրեմն ինչու համար հենց սելֆին կարելի է վերցնել որպես վիզուալ կուլտուրայի բնորոշիչ։ Ուրեմն 2013 թվականին Օքսֆորդի բարարանը սելֆին անվանեց տարվա բառ, ինքը ամեն տարի տարվա բառը նշում, այսինքն մի հատ նորաբանություն, որը ահավոր պոպուլյար է դարձել։ Ուրեմն սա բարարանի սահմանումը, լուսանկար, որում հեղինակը նկարում է իրեն, սովորաբար սմարթֆոնի կամ վեբ տեսախցիկի միջոցով, և վերբերնում է այն սոցիալական ցանցով, սա սելֆին է։ Հա, ուրեմն ամեն տարի բեռնվում է մի քանի 100 միլիոն սելֆի, միլիոն բառկները կել մոռացել եմ, և այլն։ Ուրեմն ինչ բանն է սելֆին, սելֆին ինքնադիմանկարը, ով կարող է, օրինակ, ասենք մինչև 90 թվականը անել, օրինակ, ինքնադիմանկար, օրինակ կարող էր անել լուսանկարիչը կամ գեղանկարիչը, այսինքն ինքը բանն է շատ նենց
վերնախավային երևույթ էր ինքնադիմանկարը։ Ընդհանրապես, եթե դու ինքնադիմանկար ունես, դա ինչ է նշանակում, որ դու կներես քեզնից ինչ-որ մի բան ներկայացնում ես, այո։ Բայց այսօր այդպես չէ, այսօր դեմոկրատիա է, եւ տեսախցիկ ունեցողների ցանկացած կարա ինքնադիմանկար անի։ Այստեղ դուք տեսնում եք Դյուրերին, հա, ինքը արել է 12 ինքնադիմանկար, այս ինքնադիմանկարը շատ հատուկ նշանակություն ունի, որովհետև ինքնադիմանկարը բանն է Հիսուսի տեսքով, եւ հենց դրա համար, օրինակ, ասենք, թե այս նկարը շատ քննադատվեց, որտեղ համարվեց սրբապղծություն։ Ուրեմն, շատ հայտնի է Պարմիջանոյի բանը, Պարմիջանոյի ինքնադիմանկարը, որ արված է կորացած հայելու մեջ, ինչու համար մենք սկսեցինք Դյուրերից և Պարմիջանոյից։ Ուրեմն, եվրոպական, ուրեմն, մշակույթում ինքնադիմանկարը ունի շատ երկար պատմություն։ Սա Վելասկեսնա բանը, բայց ես կուզենայի ուշադրություն դարձնեիք այս նկարի վրա, Վելասկեսին, Մենին ներակոչում, դու Վելասկեսի այստեղ դուք տեսնում եք բանն, ուրեմն հայտնի նկարն, եւ այստեղ ինքնա չափազանց կարևոր այս նկարի համար։ Նախ եւ առաջ դուք տեսնում եք, որ ասենք թե պալատականներ են, պալատական նկարիչը, Վելասկեսը ինքը, եւ բոլորը անշարժացել են։ Անշարժացել են, ինչու համար են անշարժացել։ Անշարժացել են, որովհետև բան հայտնվել է, ուրեմն թագավորական զույգը։ Այդ թագավորական զույգը այստեղ հայլիկ է։ Եվ ասենք թե Միշել Ֆուկոն համարում է, որ թագավորական զույգը արտացոլվում է հայելու մեջ, չնայած ուրիշ արվեստաբաները ավելի համոզիչ են համարում, որ ոչ թե զույգն արտացոլվել, այլ արտացոլվել է Վելասկեսի նկարը։ Եվ այստեղ ինչն է կարևոր, այսինքն կարող ենք ասել, որ այստեղ ամբողջ ուրեմն պատկերը, ամբողջ պատկերը ունի իր օրենքները, դրանք օպտիկայի օրենքներ չեն։ Կարելի է ասել, դա բանը թագավորական օրենքներն են։ Ինչու թագավորական օրենքներ։ Օրինակ պատկերացրեք այսպիսի մի բան։ Բանում Ստալինի նկարն է, Ստալինի ժամանակ, եւ դու վերցնում պատրում եք Ստալինի նկարը։ Դա համարում է տերորիստական քայլ։ Այդ օրենքը ըգեր Ստալինը իհարկե հավանաբար վերցրել էր այդ բացարձակ միապետության ժամանակ։ Բայց այստեղ ավելի կարևոր է, որ Վելասկեսը իրան պատկերել է, ոնց ասեմ, որպես ազնվականի։ Այսինքն, դա, ոնց կարելի ասել, միջև աբսոլուտիզմի դարաշրջանը, աբսոլուտիզմի դարաշրջանը, նկարիչը նույն տեսակի արեստավոր էր, ոնց որ օրինակ Ոսկերիչը, տարբերություն չկար։ Բայց այստեղ ինքը կարծես, թե ինքնադիմանկարի միջոցով ցույց է տալիս, որ ինքը բոլորին հավասար մարդ է, այսինքն բոլորին, տվյալ դեպքում արիստոկրատների։ Ինքը բան չուներ, այս արիստոկրատական ազնվականի կոչում չուներ, բայց կարմիր թելա այստեղ, որ ազնվականության նշանն է հանդիսանում, և դրա համար պետք է մենք ասենք, որ խոսքը ինչի մասին է, որտեղից է գալիս այդ պատկերացումը, որ բան է, էլի, այսինքն նույն Ստալինի կամ, չգիտեմ, թագավորի նկարը չի կարելի փչացնել։ Հարցն այն է, որ միջնադարում իշխում էր թագավորի մարմնի մասին հատուկ պատկերացում։ Թագավորը ունի երկու մարմին, մեկը դա մահացու մարմինը, մեկը անմահ մարմինը։ Այսինքն, անմահ մարմինը դա իրան տրված է բանից, երկնքի թագավոր Հիսուս Քրիստոսից, և դրա համար ինքը մահկանացու չի, այո։ Հա՞, չէ, ինքը երկու մարմին ունի, թագավորական մարմինը,
թագավորական մարմինը իրանից ներկայացնում է այն մարմինը, որը բանի, պետության ղեկավարն է։ Այն մյուս մարմինը, այն, որը կներես, ասենք, հարցաուտում, բանահանում և այլն։ Դրանք տարբեր մարմիններ են։ Երբ որ դրա համար, երբ որ թագավորը մահանում էր, հիշում եք ինչ էին ասում, թագավորը մահացավ, կեցը թագավորը։ Որտեղ չի կարող թագավորի մարմինը մահանալ, ինքը փոխանցվում է մեկից մյուսին։ Ես ուզում եմ բացատրել, թե ինչի համար թագավորի պատկերները հանդիսանում էին բան, սրբապղծությունը։ Ու Վելասկեսը կարծես թե իրան դնում է, ասենք, թագավորական միջավայրի մեջ։ Երեք հայացքները թագավորի, ասենք, թագավորը, որ նայում է այդ բոլոր մարդկանց, տեսեք, թագավոր կանգնած է և նայում է այդ մարդկանց, և իր առաջ, ասենք, այդ տեսարանն է։ Հասկանուք ինչ օպտիկայի օրենքներ չէ։ Դա այն բանը, որտեղ ինքը թագավորը տեսել է այս տեսարանը այս հայացքով։ Դրա համար Վելասկեսի համար կարևոր է, որ ինքը կարծես թե բան թագավորի աչքերի մեջ է գտնվում։ Էլիզաբետ Վիժե Լեբրեն, շատ հետարքիր, ուրեմն բանն է, սպասիքը, բայց չկա չեն, դա։ Էլիզաբետ Վիժե Լեբրենը, ինքը պալատական նկարչուհի էր և հաճախ նկարել, ուրեմն բանին, Մարիա Անտուանետային, բավականին ազատ կեցվածքներով, որի համար քննադատությունն է ենթարկվել, և բաննամ, իհարկե ասենք նկարել է նաև իրեն։ Եթե համատում ես իրեն ինքնադիմանկարը, Մարիա Անտուանետայի նկարել, չես հասկանում, որտեղ է թագուհին, որտեղ նկարչուհին։ Սա շատ կարևոր է բանի համար, հասկանալու համար։ Էլիզաբետ Վիժե Լեբրենը նաև, ուրեմն, երբ որ բան արեցին, Գրիզելդա Պոլակ և մյուսները այդ բան արեցին, այսպես մի հատ գիրք կազմեցին, բանը, վարպետուհիներ, որտեղ որ իրանց հետաքրքրում էր, թե ինչու, ասենք, կին նկարիչները այդքան մեծ ազդեցություն չեն ունեցել, հա, և այստեղ իրեն գրում են, ունքը ունին նկարներ, որոնք այսօր կարող ձեզ համար շատ տափակ թվան, շատ հասարակ թվան։ Ինքը իր բանի հետ, Մադամ Վիժե Լեբրեն և նա դուստրի ժրուլին, այդ ամնո բան ունի, սովորական բան թվում է, թե մայրը գրկել է իրա բալիկին, չէ։ Նկարի նորամուծությունը Գրիզելդա Պոլակի կայանում է աշխարհիկ և ընտանեկան թեմաների շեշտադրման մեջ, քանի որ Մադոնայի և երեխայի ավանդական իկոնոգրաֆիան փոխարինված է գրկախանված մոր և դստեր պատկերով։ Նկարչի այս դիմանկարը դստեր հետ զարգացնում է կնոջ ընթացքի պատկերացնում, այն ընդգծում է նրա դերը որպես մայր։ Կներեք, եթե մայր չի, բա ի՞նչ է։ Բայց պետք է ասեմ ձեզ, որ բոլոր արիստոկրատները ինչ էին անում իրենց երեխաների հետ։ Գրկում էին, պատչում էին, չէ, հանձնում էին դայակների հայով։ Եվ ուրեմն միայն վիկտորյանական դարաշրջանում է, որ առաջանում են այդ տեսակ սենտիմենտալ թեմաներ, ասենք իմ բալիկը, իմ մայրիկը, իմ հայրիկը և այլը։ Ընդհանրապես պետք է ասեմ, որ բանը, դա վերաբերում է նաև երեխաներին, այսինքն երեխաների մասին պատկերացումը բանը, ռոմանտիկների ազդեցության տակ փոխվում է։ Ոնց որ ռոմանտիկները հայտնաբերեցին ռոմանտիկական սերը, բայց իրանք մի մոռացեք, որ հայտնաբերել նաև ուրիշ շատ բաներ։ Օրինակ հայտնաբերել են երեխաներին, որ այդպեսի բան գոյություն ունի, որտեղ միջև ռոմանտիկները երեխաները համարվում էին փոքր մեծահասակներ։ Մենք հիմա հայերենում, այ, մենք միջև հայերենում էլ ասում ենք փոքր մեծ, այսինքն ոնց ասեմ քեզ, երեխան մեծի փոքր կոպիան է, աչքերը ոնց որ մայրիկին լինեն, կամ քիթը հայրիկին և այլն, այսինքն երեխայի մասին որպես ինչ-որ կոպիային այդ պատկերացումը և իհարկե, ուրեմն ի՞նչ նա կարևոր այստեղ, ուրեմն հեղափոխությունների դարում, իհարկե
ինքնա դիմանկարի համար շատ էական էր հանդիսանում լուսանկարի հայտնագործությունը։ Իսկ լուսանկարը նշանակում էր, որ արդեն ոչ միայն արիստոկրատները կարող էին պատվիրել գեղանկարչին իրենց նկարները, այլ հասարակ մարդիկ կարող էին գնալ լուսանկարչատուն և ընդեղ ասենք ունենալ բանը, լուսանկարը։ Նախև առաջ նաև հարկավորը ասել, օրինակ ասենք դիմանկարը ձեր առաջ, ինչ նշանակում, որ ձեր առաջ դիմանկարը, դիմանկար նշանակում է, որ ձեր առաջ արիստոկրատը, այսինքն ով է արժանի, ով որ բանը անեն, դիմանկարը անեն, արժանի արիստոկրատը, բայց ահա ուրեմն բանն է լինում, 19-րդ դարը, որ մենք անվանեցինք հեղափոխությունների դար, չէ՞, 76 բանը հայտնվում է ուրեմն նոր տեսակի սուբյեկտ, դա այսպես կոչված ժողովրդական հերոսնը, որովհետև եթե դուք հիշեք, ասենք 60-ական 70-ականներին ամեն մի տան մեջ կար հետևյալ նկարը, այսինքն բանը զույգի նկարը կար, այսինքն ամուսինների, եթե հիշում եք, մենք ենք մեր սարերի մեջ տան մեջ այդ լուսանկարը, հա, եւ անպայման իհարկե մի անկյունում սրբապատկերների կողքին, եթե դրանք կային, իհարկե բանը Զորավար Անդրանիկի նկարը, կոշկակարների մոտ էլ կար, լավ հիշեցրեք, վարսավիրների մոտ էլ կար, մենք կարանք այդ թվարկումը ասենք բան անենք, եւ այստեղ նաեւ բան է լինում, այդ ժողովրդական հերոսներից մեկն էր, հիշում եք, Վելասկեսը կամ Ռոբենսով Չերեի, Ռոբենսը ընդհանրապես դեսպան էր, դիվանագետ, այո, այսինքն ինքը արիստոկրատ էր, Բոդրեյանն ասում է արիստոկրատների դարը, երբ որ արվեստը բարձր էր նշանակում, այն ժամանակ էր, երբ որ նկարչին հարգում էին որպես արիստոկրատի, ուրեմն հեղափոխությունների դարի ժամանակ ինքը ռոմանտիկների շնորհիվ, ասենք, դառնում է արվեստագետը, դառնում է ժողովրդական հերոս։ Դրա համար մենք որ անցնենք Գուստավ Կուրբեին, ուրեմն Գուստավ Կուրբեի ինքնանկարը, ուրեմն շատ հետաքրքիր է, դե գիտեք, Կուրբեն քաղաքական արվեստի առաջին ներկայացուցիչներից, սոցրեալիզմի, սոցիալական նկատի ունենք, ռեալիզմի, բայց դա չի կարևոր, Գուստավ Կուրբեի այս նկարը որ կա, ուրեմն բան արել, ուրեմն այսպես ժողովրդական հերոս է, տենց ֆիդայի տեսքով, ուսեմ բան արել, սենց ծառին հենվել է ու կներ իր համար հանգիստ մեռնում է, չէ, ինքնասպան, Կուրբեի նկար կոչվում էր բանը, ինքնասպանի տեսքով, ընդ որում ինքը բան արել, այդ սվինը խրել է իրան ու հասցրել է, ասենք թե շատ ակուրատ ձևով այդ հրացանը դնի իր կողքը, հետո նորմանը և այլը, և այստեղ շատ կարևոր է, ինչի համար ենք ասում, որ բանը արվեստագետ է հերոսը, Կուրբեն իսկապես հերոս էր, ժողովրդական հերոս էր, որովհետև ինքը համ նկարիչ էր, համ քաղաքական գործիչ, և դա իհարկե ասենք թե իհարկե էլի կային այն ժամանակ շատ արվեստագետներ, ակտիվ մասնակցում էին քաղաքականության, հիմնականում անարխիստներ էին, կարելի ասել, և այլն։ Հաջորդը, որ խոսում ենք, Թուլուզ-Լոտրեկ, հասանք, այո, և ես ես պետք է ասեմ, որ այսպիսի հետաքրքիր ինքնադիմանկար ունի, այո, ուրեմն այստեղ ով է Թուլուզ-Լոտրեկը, ասեմ ձեզ, ինքը ծնվել է ազնվական ընտանիքում, փոքր ժամանակ ուրեմն ոտքերի կոտրվածքը ունեցել, որի պատճառով ոտքերը թերաճ են ունեցել, ուրեմն 19-րդ դարում ամբողջ աշխարհում, Ֆրանսիայում, Միացյալ Նահանգներում հատկապես, Բրիտանիայում շատ տարածված էին այսպես կոչված ֆրիկ շոուներ, ասենք երկգլխանի մարդիկ, չգիտեմ, սիամի բաներ, և իհարկե ասենք թե
Gunther were snakes, Toulouse-Lautrec, հանդիսանը, բանը, ֆրիկը։ Ինքնադիմանը կարը մեջ, իհարկե ամբողջ հասակով չի նկարված, այլ վերևի մասն է երևում, բայց ինքը ակնարկում է, ասենք կոմպոզիցիայի միջոցով, որ ինքը կարճ հասակում է։ Ինչն է ստեղ կարևոր, ստեղ կարևորը հայելին է, որովհետև օրինակ եթե դուք սիրուն աղջիկ եք, հաճույքով կնայեք, ասենք հայելու մեջ, օրական մի քանի անգամ, բայց եթե ոչ ինքը, դա ձեր համար ուրեմն կլինի ցավալի ինչ-որ տեսակի կենսապորտ, հասկանում եք ինչի մասին։ Եվ ինքը, ասենք թե այս բանը, նկարի այդ աղը կայանում այս նրան, որ մարդիկ, ասենք հայելու առաջ ինքնը հաստատվում է, այստեղ հակառակը, ինքը ասում է, այդ ինքնաճանաչողության այդ փորձը միանգամայն ուրիշ տեսակի է, քան թե սովորական մարդկանց մոտ։ Հա, ինդիալիս ֆրիկշոները բան արեցին, դադարեցին գոյություն ունենալ առաջին համաշխարհային պատերազմից հետո, որովհետև ինքան հաշմանդամ եկավ, որ կներեք, ասենք, ֆրիկշոները արդեն ոչ մի ուրախություն չէին պատճառում մարդկանց։ Լավ, Մարսել Դյուշան, ուրեմն խոսեցինք առաջին համաշխարհայինի մեջ, առաջին համաշխարհային պատերազմի մասին, որ այդքան հաշմանդամներ եկան։ Այն ժամանակ բանն է, Ֆրեդը գրեց իր նշանավոր աշխատանքը անգիտակցականից այն կողմ, որտեղ խոսեց մահվան մղումի մասին։ Բժիշկները հայտնաբերեցին հետ տրավմատիկ խեղումը և այլն։ Եվ այդ ամբողջը, ասենք այդ առաջին համաշխարհային պատերազմը, շատ արմատապես փոխեց մարդու եսի մասին պատկերացումը։ Այսինքն մարդիկ հասկացան, որ այդ ամբողջական մարդու մասին պատկերացումը արդեն չի աշխատում, կարծես թե մարդկանց մեջ կամ մի քանի ես։ Հասկանում եք, հա, մի քանի ինքնություն ունեցող մարդիկ, ընդ որում ասենք թե իհարկե մենք մի քանի ինքնություն ունենք, դեռ հարցի, հարցն է, որ օրինակ ասենք, որ որոշ դեպքերում մարդը մոռանում է իր նախկին ինքնությունը, այսինքն երբ որ նոր ինքնությունը հանդես գալիս, մյուս ինքնությունը մոռացվում է։ Եվ իհարկե ասենք թե Մարսել Դյուշանը Մարսել Դյուշան չէր լինի, եթե մեկ ուրիշ փորձեր չաներ։ Ուրեմն ինքը հնարեց իր ալտեր էգոն, այսինքն բանը Ռոզա Սելավի, հա, ուրեմն նախև առաջ, քանի որ զգեստափողության հետ գործ ունենք, սա իհարկե պերֆորմանսի օրինակա։ Ինչ նշանակում պերֆորմանս, դա նշանակում է, որ սերը, իգական սերը կամ առական սերը, դրանք պերֆորմանս է, դրանք ոչ թե տրված են, այլ ստեղծվում են։ Այո, ինչպես են ստեղծվում, օրինակ ասենք մակիաժի միջոցով, օրինակ գեղեցիկը խարկի միջոցով, օրինակ, չգիտեմ, զարդերի միջոցով, հապուստի միջոցով և այլն։ Եվ իհարկե ասենք պահելու շնորհիվ, ուրեմն, և այդ առումով մենք պետք է անդրադառնանք, այսինքն այն, որ դուք ասում եք գենդեր, և դա մի քանի տասնամյակի պատմություն ունի, Դյուշան այն գաղտնի գիտեր։ Մենք իմ անցնելու ենք մեկ ուրիշ արվեստագետի, որի ինքնադիմանակարները շատ հայտնի են, բայց մինչև այդ պետք է ես ձեզ ասեմ բանը, Մալուեյ, ինքը 75 թվականին գրեց բան, այս տեսակի հոդված, կոչման տեսողական աճույք և պատմողական կինոմատոգրաֆիա։ Եվ մյուս հոդվածը, որ կա Սինդի Շերմանի մասին է, ստեղ նշված, հարցը ինչն է, Մալուեյն նկատեց, որ կինոյի համար շատ կարևոր է հայացքը, այսինքն կինոն ցույց է տալու գործողություն, բայց անպայման պետք է ցույց տա, թե օրինակ հերոսը կամ հերոսուհին
դեմ չի վրա ինչա կատարվում, այսինքն ինչպես տեսավ հերոսը կամ հերոսուհին, հա, իրադրություն, այ, եվ այդ առումով, իհարկե, տղամարդիկ և բանը կանայք տարբեր դիրքեր ունեն, մարդեր նշեց, որ բանը պատմողական կինոյի մեջ, ինքը վերջությումա Հոլիվուդյան պատմողական ֆիլմերը, դրանք կարծես տեսնված են, ուրեմն արական հայացքով, ինչու, որտեղ այնտեղ հերոսը, ով պետք ինչ-որ մի բան անի, ուրեմն տղամարդն է, այսինքն ինչ-որ որոշումները կայացնում, ինչ-որ գալերիա դիմում և այլն, եւ արական հայացք էս առումով, թող լինի, չէ, արական հայացքը թող նայի, բայց այստեղ կարևորը ոչ այդքան դա է, այլ որ բանը դիտողը որ կա, այսինքն կինոյի նայողը, բանն առնում իր երևակայության վրա իշխում այդ արական հայացքը, այսինքն դու իրենի նայում ես այդ արական տեսանկյունից, կարելի ասել, իսկ իգական սերը, ուրեմն ուրիշ բանը, ես տեսնում եմ, թե ինչպես եմ ինձ նայում, այսինքն այն զգացողությունս Մալվեի, երբ չես տվում ա, որ քեզ նայում են, չնայած շուշ բոլորը ոչ մեկը չկա, ուրեմն դա կարևոր ա, հատկապես կանանց համար, որովհետև նայք օրինակ ասենք մտահոգված են իրենց տեսքով և պահվածքով, այսինքն կարծես թե իրենց մեջ ներսից այդ բանը մի հատ աչքա դրած, որ անցած իրենց տեսքին ու պահվածքին նայում են, հասկանում եք, և այդ առումով պատահական չի, որ ինքը դիմեց Սինդի Շերմանը 2 տարի անց, երբ որ ասենք թե բանը Մալվեի գրեց այդ հոդվածը, ստեղծեց բանը անանուն անտիտուլացիոն ստիլս շարքը, ընդեղ բոլոր դերերում ուրեմն Սինդի Շերմանը, ոչ, ընդ որում ինքն ինձ արել, որ բանին լուսանկարներ դիտողի թվաթը կինոյի մի հատ կադրը, ես իմա բացատրեմ, թե լուսանկարներ ինչ կարևոր նշանակություն է, 60-ական 70-ական թվականների ամբողջ աշխարհում, այդ թվում Հայաստանում շատ տարածված էին կինո կադրերի լուսանկարները, ասենք, այո, ու նաև ճաշակին, օրինակ ասենք, թե հիպիները ասենք ամերիկյան ֆիլմերի կինո կադրեր էին, ուրեմն այդ վարսավերանոցներից կամ կոշկակարների մոտ առնում, կամ ասենք, թե բաները հնդկական կինոներից կադրեր կային, ասենք, որ էլի շատ սիրված էին, և պետք է հասկանաք, որ դա ոնց որ օրինակ ֆրիկ շոուն, ասենք 17-րդ դարի կուլտուրայի մի մասն էր, այնպես էլ բանն է, այդ կինոկադրերի լուսանկարները կարելի ասել այդ ժամանակների կուլտուրայի մի մասն են, և իհարկե ասենք, թե բանը, այստեղ Սինդի Շերմանը բանը հեգնանքով ա նայում այդ կինոկուլտուրային արական հայացքի և այլ լուսանկարները, եվս ուշարություն դարձրեք էլի, ասենք, իշքան կարևորությունը տալիս հայացքին, այդ կինո հայացքը, ըտենց կյանքում չի լինում, կամ բանալնում, այսինքն կինը ստագնապած նայում ա մեծ քաղաքը, կմոլորվի և այլն, և այլն, կամ էլ ասենք ինչ-որ բաները, չէ, կինոյին հատուկ էր էրոտիկ ինչ-որ կեցվածքներ և այլն, այսինքն ինչու համար Սինդի Շերման պետք է ասեմ ձեզ 23-րդ դարի ամենազդեցիկ կին արվեստագետն է, ասեմ ձեզ, դրա համար արժեք, հետո ինքը ուրիշ աշխատանքներ արեց, հա, և այստեղ այդ, չգիտեմ, բանի միջոցով սա ինքան կարևորը, որ դուք տեսնում եք, որ ամբողջ, այսինքն դուք կարող եք ձեր ինքնադիմանակարը, ձա ձեր ինքնադիմանակարը չէ, հա, այսինքն դեղ, այստեղ ոչ միայն ազդեցությունների մասին է խոսքը, իհարկե ասենք թե մաս կուլտուրան, ասենք կինոն կամ բաները, ազնում է, հարցնելն է, որ ես էլ կարող եմ այդպիսին լինել,
մեկ երկրորդը ինձ տամուշ կարող եմ սարքել մեն գորդինը բանը ուրեմն շատ հայտնի լուսանկարիչը այս լուսանկարը հատկապես շատ հայտնի է ուրեմն ինքը իրացուցահանդեսի ժամանակ իր դիմանկարներից ուրեմն այդպես սլայդեր սարքեց Եվ բան էր, մոտ մեկ ժամ ընթացքում այս սլայդերը ուրեմն պատրաստվում էի եւ կարծես թե ինքնադիմանկարի միջոցով մարդը ստեղծում է օրագիր։ Միայն իրանը ցույց տալիս, բայց ստացվում է օրագիր։ Ուրեմն այս լուսանկարը որ շատ հայտնի է, կոչվում է Նան Գորդինը, Նանը ծեցվելուց մեկ ամիս ամիս անց։ Այսինքն այստեղ ուշադրություն դարձեք բանը մարդը հայտնագործություն է արել։ Այսինքն սելֆին օգտագործել է որպես օրագիր։ Հասկանում եք ինչն է այս գործի բանը, էլի։ Ահա։ Ուրեմն Գևի Տարումով կարելի է ասել, որ ամբողջ ինքնադիմանկարի պատմությունը ոնց են ասում, արդեն բանն է, կարևոր նշանակություն ունի ժամանակակից վիզուալ կուլտուրայի համար։ Ուրեմն մինչև 1910 թվականը սելֆի հնարավոր չէր անել։ Ինչու, որովհետև չկային այդ լավ որակի տեսախցիկներ, ուրեմն այս դիմային տեսախցիկի, ուրեմն iPhone 4-ում դիմային տեսախցիկի հայտնումով հնարավոր դարձավ որակյալ լուսանկարներ անել։ Եվ ոնց որ ասեցինք, տարեկան մի քանի 100 միլիոն, երևի մոտ 500 միլիոն սելֆի արել։ Սելֆի արել։ Ուրեմն, եւ սա սելֆի նոր ֆորմատը, ասենք ես, նոր ֆորմատը հանդիսանում, եւ այդ ֆորմատը, ինչպես գրում են հետազոտողները, ընդունվել է գլոբալ մեծամասնության կողմից։ Եվ այդ առումով կարող ենք ասել, որ սելֆիների տարածումով պարզապես Սելֆիների տարածումը պարզապես այնպես չի, որ դա պարզապես քո դիմանկարը։ Ոնց որ Նան Գորդինի առիթով ասվեց, մեր մարմինները սկսում են ապրել վիրտուալ աշխարհում։ Այսինքն մի կյանք ունեն այնտեղ, բայց մի ուրիշ կյանք ունեն սելֆիների միջոցով, բանը, ուրեմն այդ տարածության մեջ։ Ինչ է նշանակում, որ դու սելֆի ես անում։ Նախ առաջ սելֆի անում են, երբ կա հակառակ երևույթներ, անում են, որպեսզի ցույց տան, թե իրանք որքան գրավիչ են։ Մյուսը, այս դեպքում ինքը արվեստագետ է, ոնց որ Հենրի Շերմանը, չէ, ասենք իրեն տալիս է կինոհերոսու դիրք։ Հիմա սելֆի անողները, ուժիմ այդ ստրատեգիան, որ ասենք, որ մեկ նշեցինք Սինդի Շերմանի մոտ, կամ Մարտին Դյուշանի մոտ եւ այլն, հա, ուրեմն եւ այդ առումով իհարկե ասենք, յուրաքանչյուր սելֆի առաջին հերթին, ոնց որ Սինդի Շերմանի մոտ կամ Դյուշանի մոտ, դա պերֆորմանս է։ Մենք չենք խաղում մեր դերը, մենք խաղում ենք այն մարդու դերը, որ կուզենք լինել։ Դու հերոս ես, բայց հիշեք, որ բաները, Վելասկես լինի, Կուրբե լինի, չգիտեմ, Մյուսը լինի, իրանք բոլորը հերոսներ են։ Օրինակ ասենք Տուլուզ-Լոտրեքը այդ ֆրիկների դեմ նախապաշարումներ եւ այլ եւ այլ։ Հիմա պարզա, չնայած սելֆի նշանակում է ինքնադիմանկար, բայց իր իմաստը դիմանկարը չի, որքան էլ տարօրինակ լինի, որովհետև այնտեղ սելֆի սահմանման մեջ մի կետ կա,
Երեխի կուզում եք սելֆի անենք։ Այդ այն անտատ է քնարկը։ Որը կարևորը, կա 51-ը սաման մնել ու բեռնում են, ասենք սրճած։ Ինչի համար է կարևոր, որ դու բեռնում ես սրճած։ Որտե ինքը ոչ թե բաննա, որնակ ասում են դաշնակությունն է, նարցիսիզմ եւ այլն։ Բայց հիմնականում սելֆիները հրաշալի միջոց է կոմունիկացիայի համար։ Ունակ եթե սելֆի ես անում եւ ուղարկում ես ընկերոջ հետ, դա նույն բանը, ոնց որ օրինակ, չգիտեմ էլի, վիրտուալ տարածքում ասես, բարև ոնց ես, ես սելֆ եմ։ Սելֆի արեմ։ Հա, իհարկե ասենք, կարելի ասել, որ ակնհայտորեն սելֆիների անունների մեջ գերդասում երիտասարդ կանայք, դերահասներն են շատանում եւ այլն։ Եվ դրանք առնվազն չեն, որ մարդիկ իրեն օրինակ։ Հասկանում եք, օրինակ դա անվանում են նարցիսիզմ։ Բայց պատկերացրեք, նարցիսին դիզում եք։ Ինքին չէր անում։ Նայում է իր արտացոլման մեջ, բայց իր արտացոլումը չէ ներդերում Facebook-ը։ Բայց բավարարը Facebook-ը։ Ուզում եմ ասել, չէ, դե գիտեք ասենք թե էխոն իր շուրջը պատտվում է, եւ այդպես իր արված են նարցիսի, բայց ոչ կոմունիկացիա, այնտեղ գոյություն է նարցիսի։ Հա, էլ է, չէր գիսում։ Այո, շերտ պետք է աներ իր սելֆին, չէր անում։ Հիմա բանը, Լորա Մարլեի մասին խոսենք, սելֆին քանևոր, Սինդի Շերմանը եւ այլ որ արեցինք, ուրեմն հիմնական միտումը բան սելֆիների մեջ, դա գրավիչ ներկայացնել նրանք իրեն։ Իսկ քանի որ մարդը ներկայացնում է իրեն գրավիչ, ուրեմն կարելի ասել, որ դա ինքը դերս գտնում արական հայացքի հսկողության տակ, էլի։ Օրինակ ասենք թե խորհրդները դեռ։ Օրինակ ասենք, ով ազեսնից արել բադիկ սելֆի։ Բադիկ սելֆի գիտեք չէ՞ որ։ Երբ որ բանը նկարել են դառնա ռոքների ծնծկում են առը։ Բայց պետք է սիրավ եմ։ Չէ կարը։ Ափսոս պիտի փորձեք։ Ուրեմն իհարկե ասենք սելֆին, քանի որ այդքան տարածված եղավ, շատ-շատերը քննադատեցին, ես երկու կարծիք կբերեմ։ Սելֆի պատմությունները հավանաբար պետք է փնտրել այնպիսի իմաստներում, ինչպիսիք են եսասեր, եսակենտրոն, նարցիս, տիեզերքի կենտրոն, հայլիների սրա, որտեղ ամեն արտացոլում կոնն է։ Մյուսը, Ստիվեն Մար, սելֆիները մաստուրբացիա են սեփական երևակայական կերպարի վրա, եւ դրանով բացարձակապես չեմ ուզում պատման ասել, ընդհակառակը միայն լավ։ Դուք դա անում եք, երբ ուզենաք, սա յանալի է, լիցքատապում է։ Ուրեմն, համատում եմ մաստուրբացիայի հետ եւ ասում սելֆի արեցիքից կտապեցիք։ Իրականում սելֆիները կներեք այդպիսին չէ։ Կարելի դա ձեր վերաբերմունքն է, ձեր ինքնանկարի նկատմամբ, եւ դուք օգտագործում եք այդ ինքնանկարը վիզուալ երկխոսության համար, ասենք ձեր ընկերների հետ կամ ճուզողների հետ, լավ, այո։ Ես ճանաչեցիք մեկ հետ։ Ինչո՞վ այդ։ Ինչո՞վ այդ Քիմ Քարդաշյանը։ Տարբեր բաներ։ Այ։ Կոնկրետ որ մասն է։ Ուրեմն սելֆիների մի մասը նախատեսված է, որպեսզի սոցցանցերում դուք վիզուալ երկխոսության մեջ մտնեք։ Մյուս սելֆիները, հիշում եք Հոլիվուդյան ասելի սելֆի։ Այ։ Այդպիսի սելֆիներ անում է Քիմ Քարդաշյանը։ Ինքը անում է սելֆիներ նշանավոր մարդկանց հետ։ Ոնց որ օրինակ ասեմ, անում է բոլորիս հարգելի Փաշինյանը, օրինակ, շատ ասել սելֆի անում է։ Հա, նշանավոր մարդկանց հետ։ Մարդը դնում է սելֆին, ասենք Facebook-ում, եւ կներեք ասենք թե հետո չես կարողանում սելֆի ջնջես, որովհետեւ կներես ինչ-որ մեկը չի ավանել կամ մեծ համաստությունը չի ավանել, դրա համար
օգտագործեն Snapchat-ը։ Ա Snapchat-ը ուրեմն ուրեմն selfie անում եք, ինքը մնում է 30 վայրկյան, որից հետո ինքը ջնջվում է։ Եթե ընկերդ այդ չատի մեջ էլի կարդաց, տեսա, ջնջվեց գնաց, վերջ։ Դրա համար մոտ բանը, Snapchat-երում ասենք թե selfie-ների քանակը մի քանի անգամ ավելի շատ է, քան թե օրինակ ասենք այդ տեսակի Instagram-ը կամ բրիշտերը։ Հետո կա նաև Vine ծրագիրը, դրանք էլ բաներն են, 6 վայրկյանանոց տեսարուղերները, երևի բոլորդը տեսել եք 6 վայրկյանանոց վիդեոները, հա, որդի մարդը չի ուզում, այսիք բան էլ է, ալլարում է 10 րոպեն նաև, եթե կարելի ամբողջ արտահայտել 6 վայրկյան ընթացքում, չի համար 10 րոպեն նաև, ով ժամանակում է դա։ Ինչ նա կարևոր, սելֆի ինջալուց կարևոր է, ինչի մասին է պատմում։ Տեսեք, ամեն մի ինքնադիմանկար պատմում է, ասենք նկարչի մասին, ազնվականի մասին, կամ չգիտեմ ինչի մասին, եւ այլն։ Բայց սելֆիները ուրիշ են։ Սելֆիները ցույց են տալիս, մարդիկ ընդհանրապես ինչպիսին են, հասկանում եք։ Ինքը գլոբալ երևույթ է, ինքը շատ է, ինքը ընդգրկում է ամբողջ մարդկությունը։ Այո, եվ այդ առումով նաև այդ սելֆի հետաքրքիր այն բանով, որ ոնց որ ասեցինք, սելֆի համար դու ինքդ ստեղծում ես քո համար կերպար։ Գալստը կարելի հիշել բանը Սինդի Շերմանին, որ ավելի ուշ աշխատանքներով բանը տենց էքսպերիմենտներ անում իր տեսքի հետ և այլն։ Բոլորն էլ գիտեն, որ օրինակ ասենք թե ժամանակակից ԶԼՄ-ները, սոցցանցերը և այլն, ավուր շատ են լրատվական ուրեմն ֆեյքերը։ Կան մասնագետներ, որոնք օրինակ զբաղվում են տրոլինգով։ Ով գիտի տրոլինգային սայթեր, կայքեր։ Չէ, տրոլինգը կարացան ես Facebook-ում, բայց բաներ կան, հատուկ տրոլինգային բաներ կան, որնակ կար այսպիսի մի հատ բան, ազատամտություն.ae, հետո երբ որ փակեցի իր բաների համար, տրոլինգի համար, ինքը դարձավ, հա՞, shame.ae, նու հրապարակը shame.ae եւ այլն, բավարարման ես կոմենկով, Պոստկերս մարդություն, նորից Օքսվորդի բարարան ենք բացնում, ուրեմն Պոստկերս մարդությունը 2016 թվականին Օքսվորդի բարարանը հայտարարեց, որ հանդիսանում է տարվա բան։ Եվ այլ, ուրեմն ինչպես է սահմանում, հղում անելով կամ պատանշելով այն հանգամանքներին, որոնցում օբյեկտիվ փաստերն ավելի քիչ ազդեցությունը հասարակական կարծիքի ձևավորման, քան հույզերը եւ անձնական համոզմունքները քաղաքացիների։ Ուրեմն ինչ բանա է ճշմարտությունը։ Առաջին դա կոմունիկացիոն պրոցեսը, հաղորդակցական պրոցեսը, որտեղ ընդ որում այդ կոմունիկացիան կատարվում է այդ կոմունիկացիայի ժամանակ ստեղծվում մի որոշակի պատում, պատմություն է ստեղծվում։ Ուրեմն այդ պատմության մեջ, ուրեմն փաստերը եւ վերլուծական եզրակացությունները ավելի քիչ համոզիչ ուժ ունեն, քան պատրաստի մեկնաբանությունները։ Ինչու համար մեկնաբանությունը ավելի կարևոր է։ Որտեղ մեկնաբանի տարբերություն բանի, ուրեմն մեկնաբանությունը ելակետ է ընդունում, ասենք թե հերթադիտողի համոզմունքները, եւ դրանք սովորաբար արհեստական ծագում ունեն, այսինքն բացի դրանից ասենք թե
այդ պոստ ճշմարտություն երևույթը հատկապես տարածված է սրբ ցանցերում, բայց հիմա մենք կանցնենք, ուրեմն որպիսի ձեզ ցույց տամ թե ինչ բան է պատում, օրինակ պատումի օրինակ կարող եք բերել, օրինակ Փաշինյան դավաճան, սա պատում է, ոչ մի նարատիվ, հիմա այդ նարատիվն է, որ ինչի համար այդ նարատիվ աշխատում է, այդ նարատիվը կարծված չի, չէ, բանի վրա, փաստերի վրա կամ բաների ինչ-որ վերլուծության վրա, ինքը համոզված է, որ կան մարդկանց մի մեծ խումբ, որոնք վրդովված են, հետևաբար ոնց են ասում, ոչ ճշմարտության խնդիրը, բանը, ոնց են փայտ լցնել այդ խարույկի մեջ, կոպիտ ասած, բայց հիմնականում ուրեմն հետ ճշմարտություն կարևոր է դառնում որոշակի ժամանակներում, հեսակ բացատրեմ, բանի ժամանակ, օրինակ ընտրությունների ժամանակ, եվ այդ բառը առաջացավ այսպես կոչված ռազմաբարական քվեարկության շնորհիվ, բացատրեմ ինչ բան ռազմաբարական քվեարկությունը, օրինակ երկու թեկնածու կա, ասենք կա լավ, հինգ թեկնածու կա, դու չես քվեարկում քո սիրած թեկնածուի համար, այլ դու քվեարկում ես այն թեկնածուի համար, որ չարյած փոքրագույնը, բայց կարող անցնի, հասկացա՞ր, այսինքն բանը, այդ երևույթը, որ առաջացել է այդ ռազմավարական քվեարկության ժամանակ, Ռոբերտսը գրում է, որ մենք ապրում ենք հետ ճշմարտության քաղաքականության մեջ, քաղաքական, դա այնպիսի քաղաքական մշակույթ է, որում քաղաքականը, հասարակության կարծիքը և լրատվությունների պատումները գրեթե ամբողջովին կտրվել են քաղաքականությունից, օրինականության հիմքեր, ուրեմն դա նշանակում է, որ քաղաքական գործընթացը դա մի բան է, իսկ ինչպես ինքը ներկայացում հասարակական կարծիքների մեջ, ԶԼՄ-ների ուրիշ բան, մեդիապատում, մեդիապատումը դա բան է, ինչպես են մեդիաները պատմում քաղաքականության մասին, ուրեմն դա շատ կարևոր ֆունկցիա է, ասենք լրատվամիջոցների համար, որտեղ նրանք հասարակությանը պատմում են իշխանության մասին, իսկ իշխանությանը պատմում են հասարակության մասին, ուրեմն այդ առումով այդ մեդիա պատումը քաղաքականության մասին երկու վեկտորով, ինքը ազդում է էլիտայի վրա և քաղաքացիների վրա, ինչ բանն է ֆեյք, դա բանը կեղծ մեդիա արտադրանք, կեղծ նորություն և այլն և այլն, կեղծ մեդիան ինչու համար, օրինակ ասենք թե բանը հիշեցի Վահրամ Մարտիրոսյանի, որը բան էր գրում, վեպ էր գրում բանի մասին, Հայաստանի վարչապետի մասին, և այդ վարչապետը բանն էր, վամպիր էր, հիշերները դուրս էր գալի ժողովրդի արյուն ծած, նու ինչ-որ առումով, չէ, որովհետև լրատվամիջոցները ընդդիմադիր գրում էին, որ այս իշխանությունները ծծում են ժողովրդի արյունը, դինքն էլ մետաֆորը փոխեց ուղղակի, հա, չէ, դե ուզում եմ ասել, ոնց կարելի է, եթե դու մտածում ես, օրինակ ասենք, որ Փաշինյանը դավաճանա, ուրեմն ես կարող եմ գրել նորություն, որ ինքը Էրդողանից անձամբ ստացել է, ասենք, $1,000,000, վերջ, բարի այդ դավաճանը, տենց էլ գիտեի, որ դավաճանը այդպես կանի, տեսնում եք բանը, այս բանի մեջ ֆեյքի գոյության համար շատ կարևոր է, որ ինչ որ ձևով կանխարգ տրամադրված լինել, էլի, ուրեմն, այսինքն, հա, այսինքն մարդը ձեզ ոնց բացատրեմ էլի, այդ արջի օրինակը գիտեք, արջի, արջի չէ, բանին, գորիլային, ուրեմն եսպիսի փորձ կատարեցին հոգեբանները,
ओके बानर उरे मार्च का नस्ता सरेसी बास्केटबॉल लाइन उरे मार्च का ये वासासिन दुख पे क्या आशिक पोखान सुन रहे नो इरा नस्तम हार्श में पोखान सुन रहे एक जमाना का सिंह दाश्ती ये जरो गोरिलाया बाज और के मार्च का गोरिलाया और तो ये उरे नहीं तो ये एक्सपेरिमेंट आवर्त में हार्ट सेंटर गोरिलाया इंतजार Тем че, мутрапес от сум токо за чертеса. Ха. Бурим не стех, шат каре ура хасканал, бурдук теснумек, ай не штеснумек. Искем воркалер чи кара, бовече номинал, че кара теснумек. Ете дук теснумек, вор фалшиняна, давачана, гнерек иш кане пастере ерке, тук менак леселюк, менак ен пастерна мекна банацунари, вор хастатумен, етире уйте. Անդորում ոնց որ բացածից օրինակ Փաշինյանը դավաճանն է դա պուստ ճշմարտությունն է դա մի հատ ֆեյք չի էլի որ նստես երկես ուրիշ նարատիվ վերցնենք օրինակ օլիգարխները բան են անում թալանում են Հայաստանը դե ասկարս լիքը ասի ֆեյքեր են դրա մեջ ֆեյքեր չեն կարևոր կոմոս վածությունն է որ դու հավատում ես այդ պատումին այդ պուստ ճշմարտությանը Ha. Ուրեմն դամ շնակումա որ post ճշմարտությունը, post ճշմարտությունը։ Ինքը ճշմարտությունը։ Որտեւ այդ մարդու համար Փաշինյանը դավաճանա կամ ասենք օլիգարխներ թալանում են երկիրը, ինքն է ճշմարտությունը։ Բայց ուրիշ տեսակի ճշմարտությունը, post։ Հասկանում եք։ Այո։ Ուրեմն մենք այստեղ շատ կարևոր է, որովհետև եթե մենք խոսում ենք ֆեյքերի եւ տրոլինգի մասին, մենք պետք է իմանանք, որ իրանք ոնց որ կներես ոնց որ բանը, այդ post ճշմարտություն շրջանակը, որի մեջ իրենց կարելի է դասավորել։ Դրա համար post ճշմարտությունը ֆեյք չի ինքը։ Դա փաստերի հետ մանիպուլյացիա է, եթե կարելի ասել։ Անհրաժեշտ փաստերի ընտրության միջոցով մնացածի հանդեսում, հանդեսել եւ ստեղծում ես մեկնաբանություն։ Ուրեմն հետ ճշմարտության քաղաքականության ժողովրդներում գոչում է բաները, երբ որ ժողովրդ օրինակ ասեք թե մի տեսակ բաննա քաղաքականությունը վարում, որը թե այդ փաստերի մեկնաբանությունը կարծես ճիշտ է, բայց իրականում չեն պատասխանում իրականությանը։ Ինչու համար 2016 թվականին ուրեմն հետ ճշմարտություն բառը դարձավ տարվա բառը։ Այդ տարի Միացյալ Նահանգների մտրությունները էին։ Եվ Դոնալդ Թրամփը դարձավ նախագահ։ Դոնալդ Թրամփը ուրեմն այն մարդն էր, որ առաջին անգամ կարողացավ հաստորին նաև բաների, տեխնոլոգների օգնությամբ այ իսկական լիարժեք բան անել, վարել հետ ճշմարտության քաղաքականություն։ Ինչքան ուզում ես իրա ներքի, մարդիկ որ չեն նայում Թրամփին բանը, Թրամփին որ կներես սուտ ասել, չի ասել, իրենք նայում են իրեն որպես ժողովրդական հերոսի, ժողովրդական հերոսը մի երկու անգամ սուտ ասել։ Հասկանում եք, ովքեր որ իրան համակրում են, բան։ Եվ այդ տարի նաև ասենք թե մեկ ուրիշ իրադարձություն եղավ, ուրեմն Brexit, երեմ գիտեք ինչ բան։ Բրիտանիայի դուրս գալ նա Եվրոմիությունից։ Նորից ուրեմն Բրիտանիա բաժանվեց երկու մասի։ Մի պատումը դա բան Brexit-ն էր, մյուսը որ Բրիտանիան մնար բանի կազմում։ Մնար Եվրոմիության կազմում, շատ լավ։ Մենք մտել ենք այդ ժամանակ ասենք մեկնաբանելով Թրամփին, այսպես գրեցին, մենք մտել ենք այդ ճշմարտության քաղաքականության դարաշրջան, երբ քաղաքականությունը դառնում է ավելի մրցակցային և գերակշռում է հերթատեսային պերֆորմանսը, հանրային քննարկումների փաստերի կարգավիճակը չափազանց աճում է։ Ինչ իմաստով փաստերի կարգավիճակն աճում է։ Այսինքն փաստերը արդեն չեզոք չեն, արդեն իրենք ռետորական զենք են։ Ես հիմա փաստեր կբերեմ, որ կներեք ասենք
ոնց ասեմ ձեզ, ռուսներն են ստեղծել COVID-19-ն։ Հասկանում եք ինչ եմ շնակում։ Եվ այլ, եւ այդ փաստերով արդեն կարելի է ստեղծել լիքը բաներ։ Հիմա պետք է խոսենք արդեն ասենք փաստերի։ Ինչ բան է փաստը։ Փաստը դա այն չի կար, այլևս իրականություն չէ։ Հիմա դրանք արտադրվում են փորձագետ մասնագետների եւ վարձու գործակալությունների կողմից։ Օրինակ գիտեք, ինչ օրինակ կարող եք բերել, երբ որ ինչ որ գործակալություններ ունում են արտադրել փաստեր։ Կարծում եմ Հայաստանի օրինակը շատ ուրեմն բան է ամենը։ Այո։ Ուրեմն ինչ է դա նշանակում։ Հա։ Հա, հաղթելու ենք եւ այլն։ Հա, խնդիրը հետեւյալն է, որ ոնց որ ասում եմ մենք բանը, ավելի ու ավելի շատ հնարավորություններ ունեն տեղեկատվության սպառումը կարծելու իրենց սեփական կարծիքների եւ նախապաշարումների շուրջ։ Եվ պոպուլիստ առաջնորդները նրանց խրախուսում են դա անել։ Հիմա հաջորդը։ Հետ ճշմարտությունը դա կարծիքն չի։ Ինչու համար ինքը կարծիքն չի։ Կարծիքն է, ուրեմն հարկավոր է օրինակ Ղարաբաղը միացնել Հայաստանին։ Վարվում է կարծիքն։ Ուրեմն ինչ որ տեղեկատվություն է տրվում հասարակությանը, լուրեր, մեկնաբանություններ, որպեսզի այդ որոշումը կայանա։ Հիմա կարծիքը իմաստունը, երբ որ օրինակ ասենք թե դու ունես բազմաթիվ ինֆորմացիա, բազմաթիվ այլընտրանքային, ուրեմն հարցատեր աղբյուրներ։ Ներվելի բանի կանգնելուց հետո կարծիքը իմաստը կորավ։ Հա։ Չէ, ինքը ինձ կորավ, երբ որ ասենք թե այդ բաները լրատվական բազմազանությունը ահավորաճեց։ Ահավորաճեց։ Դրա համար այն որ ասում է այդ մարդը, որ հիմա դու կարող ես ընտրել այն լրատվամիջոցը, որ քո համար հաճելի լուրեր է հաղորդում։ Եվ թակրակը բան անես, որ անտեսես այն լրատվամիջոցները, որ քո համար անհրաժեշտ, ասենք, բաներ, հա, ասենք, դաշնակը նայում է երկիր, բայց չի նայում համեկ, համեկ նայողը չի նայում երկիր։ Կարելի է ընտրել ցանկացած փոստ ճշմարտությունը։ Հասկանալի է ձեզ։ Ինչ է նշանակում եւ ինչու համար ասենք թե հետ ճշմարտությունը առաջացավ։ Շատ կարևոր է, որ մարդը հիմար չի, դաշնակը հիմար չի, որ երկիրն է նայում։ Երեխի։ Հիմար չի։ Ոչ էլ կարելի ականնա, որ հիմարը որ մենակ է մեկնա նայում։ Դա խոսումա մի բանի մասին է։ Դա խոսումա, որ ֆեյքը, ուտիշ բանը, փաստը, կեղծ փաստը եւ իրական փաստը իրարից շատ դժվար է տարբեր է։ Օրինակ, եւ հանրապես, ասենք թե ամեն մարդ չի նստի եւ բանը չի ստուգի, բանը, փաստը ուսալի է, թե ուսալի չի։ Հասկանում ես։ Օրինակ, ամեն օր հազարավոր վիդեո եւ ֆոտո պեկեր ունի բանը, նետվում սոցցանցեր։ Հիմա դու կարծում ես, որ դրանք հնարավոր է հայտնաբերել, ոչ։ Միայն եթե այդ բանը արելա ոչ պրոֆեսիոնալը, արելա կոշտու կոպիտ, ակնհայտ անհամապատասխանություններով, կարող ես նայել եւ ասել, որ սա ֆեյքը։ Բայց օրինակ ասենք թե այդ բանը որ եղավ Մոսկվայի մարզում, որ բաները մետեորիտ էր եկել, մարդիկ շատ լավ պրոֆեսիոնալների պատվիրել էին, բանը սարքել էին այդ բանը, այդ իրադարձությունը, եւ ասենք բոլոր տենց ոնց են լուր լրատվամիջոցներ կնես, այդ լուրը արեցի, հետո պարզես, որ այդ ինչ որ գովազդն է պատակով արված քայլ է, որտեղ լավ էր արված, հասկանաս վիդեոն։ Պարզը։ Եվ այդ առումով, օրինակ ասենք, նախիվարաշ պետքերը պարզը, որ կամ պոստիշ մարդությունը,
Че? Care vor veni în cantarul, poate le-ați merge la mâna, conflict merge la mâna. Ca dacă am fost cismartețe, în ca de pe genă că am fost cismartețe. Siria e patriați mici la mâna, urem bani la mâna. Rusastană e amână, pe echiri patriați mici la mâna. Așa că, de barța că masna getnere e cu spune unel, e inspuzânea în care ai în sarchei. Noi e zevo, iar chiar sunt te, vor, vânța sunt testova ca net, bani care vor, et patereazme, iar chiar sunt naie, șat care vor, vor bani. Hai de vizionă că am patereazme și rămân natul, e ghitec. Foto e video, a sunt te, et patereazme, vor te vor amen micogmă, apațiume, ia, et dușmatățiune. Ուրեմն, այստեղ շատ կարևորը սրտխանցել պեկերի և հետ ճշմարտության համար։ Ուրեմն, ոնց աշխատում սրտխանցի համայնք։ Օրինակ ասենք, եթե ես քայլական եմ, բանն է, իհարկե ասենք դաշնակը կգա, ինչ ստատուս կգրի, չէ, ես հիմա մեքենայից կդնեմ։ Ի վերջո կմանան միայն մարդիկ, որոնք իմ հետ համաձայն են։ Հետևաբար այդ խմբերում ձևավորման որոշակի մթնոլորտ, ասենք, որ ասենք թե ամեն մի խումբը ունի իր հետ ճշմարտությունը։ Ամեն մի խումբ ունի իր հետ ճշմարտությունը։ Ընդ որում, դա շատ հետաքրքիր է, այդ սուտ խումբը դառնում է մի տեսակ լրատվամ միջոց, որտեղ այնտեղ փաստեր ու մեկնաբանություններ են բերում, որոնք հաստատում են այդ խմբի, ուրեմն տեսլական աշխարհի նկատմամբ։ Հասկանում եք, դրա համար, իհարկե ասենք, կան լավ խմբեր, որոնք ասենք, ոնց են ասում, ոչ լուրջ աղբյուրների հղումներ չեն դնում և այլն, հա, և այլն, այս կարևոր էր, հա, ուրեմն, ուրեմն նշենք, ցանցային համայնքներ, փաստի արժեզերքում, ինչ նշենք փաստի արժեզերքում, դիրքորոշման գերակայությունը փաստի վրա, եթե ես համարում եմ, որ բանն է, երկիր է տափակը, ինչքանը կներես տեզերքից լուսանկարներից ծշտուր, կարևոր իմ դիրքորոշումն է, ես քրիստոնյա մարդ եմ, ես քրիստոնյա մարդը չի կարա հավատա, որ երկիրը կլոր է, և այլն, ուրեմ, և ես առումով իհարկե, ինչ կարող է անել, օրինակ, արվեստագետը։ Կարելի արդյոք ասենք, թե այդ վեկը կամ բանը պոստճշմարտությունը դարձնել արվեստի համար նյութ։ Տիլ Նովակի բանը, ցենտրիֆուգա բանը, ցենտրիֆուգա ուղեղի համար։ Ուրեմն, Տիլ Նովակի բանը, ֆեյք, ուրեմն, փաստագրական ֆիլմը նկարել, որտեղ պատմում մի հատ դյուտարարի մասին։ Այս դյուտարարը հասկացել է, որ մարդիկ վատ են մտածում, ծանր են մտածում։ Ինչի, որտեղ ծանրությանը ուժ գործում ունի։ Եվ հետաբար, եթե այնպես անենք, որ ծանրության ուժը չունենա, մենք սկսենք, իհարկե ասենք, թե ավելի լավ մտածել։ Եվ ինքը իր լաբորատորիայում սարքում ատես մի ցենտրիֆուգա, որպեսզի կրճատի այդ գրավիտացիոն ուժը, և փորձեր անել, որպեսզի ապացուցի, որ մարդկանց IQ-ն նկատյալը բարելավում է։ Բայց բանը նոմ այդ, ոնտեղ պատկերացնեք, ընդեղ գծագրեր են, բաներ են, լուսանկարներ պաստեք, այդ ցուցահանդեսի ժամանակ։ Եվ իհարկե բանը, տես ցույց են տալիս, հետո ջարդում այդ ցենտրիֆուգա, իրա վռնդում է, ինքը գտնում է բան անում, այս ատրակցիոնների բիզնեսը մտնում, ընդեղ մեծ հաջողությունը ասնում, իր ինժեներական բաների ժամանակ, և այլն, և այլ, հա։
Sau, în Erika, simte bana, e ta cărchire, Floris Kai, e să șat bana, am muzic pe asta greacă filmă, asta greacă filmă, Vrem în Espinmă, bană, vor să fie jandri apata. Azi când Marcucean care vor să întâlnire jandri. E filmul patru minor Evanducean Masin, vor că și metalacă în cască. Vrem în niciodată, ca nu vor Marcu Meci, avelați în asenc. Ai o metalia implantatnere, vor în care v-ați titanii și din tarbete să chetar că nu teriți, ինչ որ մի պահի այդ մետաղական նյութերը սկսում են ագրեսիվանալ եւ քաղցկեղի նման տարածվում են դուրս են բխում մարդում միսն ու բաները ոսկորները եւ բասիլ տիտամինչը դառնում է երկաթը նոր մարդը բան է արել այ դե արդեն դուք տեսնում եք ասիկ ֆիլմից հատված բանը Ես վերջույթներն են արդեն դարձել լրի մետաղական ձողեր եւ այլն եւ այլն։ Հա։ Ես կարող եմ հիշել, օրինակ, ասենք նաեւ այսպիսի հետարքիր բան։ Ես գրեցի բանը, այսպիսի պատմված կոչվում էր Մարկեսը եւ Գաբրիել Գարսիա Մարկեսի Խաչատուրա Բոյանը, որտեղ որ գրել էի, որ բան Մարկեսի ինքնակերսագրական երկա գրել, որտեղ ասել է, որ այս սոցիալում եղել է Խաչատուրա Բոյանը։ Խաչատուրա Բոյանը 100 տարի առաջ դուրս եկել Հայաստանից, ցենտ 100 տարի մենության մեջ ապրել է, եւ ինքը իր առաջին վեպը գրել է Խաչատուրա Բոյանի մասին եւ այլն եւ այլն։ Հա, դե իհարկե ասենք թե բան առավոտը պագրվել, այդ բոլորը ընկալվեց որպես բան, հետո ցենտ հարգարժան մարդ է գրել դրա մասին եւ այլն եւ այլն։ Իմը բոլորը զանգում են ասում են կարասին մեր համար է դիկ ճարս։ Իմ ջահելոց այս բաները որ կա, նկարները որ կա, կինոնկարները որ կա, ուրեմն այցելուների ասենք մեծամասնությունը երկու երրորդից ավել է, համոզված եմ որ դրանք մաքուր ճշմարտություն է, կամ լավ է սարկած։ Ուրեմն ոնց կարելի է ասենք թե այդ ոնց են ասում մեդիա ակտիվիզմ բրսեորը ցանկ ասենք այդ մեդիա ակտիվիզմ ցանկ բանն է օգնում է ոնց ասեմ ձեզ էլի որտուք ավելի լավ հասկանաք ճշմարտության եւ ոչ ճշմարտության միջով տարբերեցին օրինակ հաջորդը բան թեմա եթե հետաքրքիր է ձեզ երեխեք իսկ դա շատ հետաքրքիր է Այո, դրոնների մասին։ Դրոն։ Ատեսը։ Դիտաճը բանն է կապվում։ Անսը։ Ուրեմն տեսեք։ Մենք էստեղ խոսենք վերջում իհարկե։ Եթե հիշում եք, ասենք սերֆիների երևույթը, մենք դուրս բերեցինք Մենք դուրս բերեցինք բանից։ Ինքնադիմանկարի պատմությունը ճիշտ է։ Հիմա մենք պետք է ասենք թե ոնց ասեմ, դրոնների պատմությունը դուրս բերենք բան բատալնի ժանրի երևի բան։ Հա՞։ Բայց չէ, դեկարտություն, գեղանկարչություն։ Հիմա տեսեք, եթե դուք նայում եք բանը, Աբսոլյուտիզմի դարաշրջանը կամ ավելի վաղ դուք տեսնում եք թագավորը։ Թագավորը սովորաբար պատկերված դառնում բարձրության վրա, ձիու վրա, իհարկե, կները տանկերչկային, մեծ, մեծ, ուրեմն բանով, ավելի խոշոր, քան թե մնացած զինվորները եւ այլն, որովհետեւ ինչու, որովհետեւ թագավորը դրանք հատուկ մարդիկ են։ Օրինակ Ֆրանսիայի թագավորները կարողանում են որոշ հիվանդություններ բուժը հաճելանից թակավորները վերևից մեծ կարողանալ այո այո այդ կոչումը ղեկավարել նշանակում է տեսլական ունենալ այսինքն վերևից տեսնել այդ դրա համար ինքը կանգնածա վերևից թակավորը ու նայում է ճակատամարտին ոչ հասկանում
Եվ ասեն գեղանկարչություններ պետք է ապացուցի, որ ահա թագավորն եկա, նայեց, տեսա ու աղջեց. Ոնց ասում են։ Այո, այդ տեսնելը շատ կարևոր է, առանց տեսնելը ոնց կարելի է աղջել։ Աբսոլյուտիզմի դարաշրջանը մի շատ հետաքրքիր երևույթ կատարվեց։ Ասենք Ֆրանսիան ունի 10,000 բանակ, 200 տարվա ընթացքում այդ բանակը աճեց 100,000-ի բանի, Նապոլեոնի ժամանակ հասավ արդեն 400,000-ի։ Պարզ է, որ չի կարող ասենք թե թագավորը կամ չգիտեմ իմպերատոր Նապոլեոնը գնաց սարի վրա կանգնել ասել գյադեք աջ գնացեք, գյադեք ձախ գնացեք։ Հա, դրա համար ինքը պետք է նշանակի գեներալները։ Գեներալները իհարկե ասենք թե ոնց ասեմ ձեզ, պետք է տեսնեն ինչ ա կատարվում, որովհետև եթե չեն տեսնում ինչ ա կատարվում, ընդհանուր տեսնելը ճիշտ հասկացեք, տեսնելը դա բանը, ну вагоц апасасасе вор март ту ашкер чен лусанакара тестнелу процеси инаканом катарма угере меч орна касин те декарте орина касин итур хзбзлоца че асин тхти вора борка нарис ас бац март наима ев нах тестнима итур чигете бна паткера тестом кам диманакара тест. Եթե միայն աչքը տեսնեք, ուրեմն դեռ խզբզոցը տեսնեք, բայց քանի որ նաև ուղիղ ունի, ինք կարողանում է ասենք թե նկարը տեսնել, այո։ Եվ բայց գեներալներն էլ հասկացան, որ եթե թագավորը կարող նստի իր պալատում, իրենք ինչու պետք է գնամ ռազմեդար։ Եվ ասենք թե դրա համար ստեղծեցի շտաբը, այն շտաբը, որ Պաշինյան քիզի, չգիտես ինչ, լավ, ուրեմն հրամանատարի խնդիրը որն է, առաջին հերթին, ինքը պետք է վիզուալիզացիայի ենթարկի, ուրեմն ճակատամարտը, ռազմական գործողությունները, հրամանատարի խնդիրն է, ուրեմն այդ հետ Նապոլեոնյան դարաշրջանում պատկերացնել ընդհանուր բանը, ռազմիդաշը պատկերացնել ընդհանուր արմամբ, եթե նույնիսկ ասենք թե իր աչքի առաջ այդ բաները չեր կատարվում։ Ուրեմն ստեղ պետք է օգտագործել իր երևակայությունը, խորաթափանցությունը և ինտուիցիան, որպեսզի լրացնի թե ինչ էր բանալու։ Ստեղ շատ բնութագրական Նապոլեոնի ասենք թե այդ մանյովրները այսպես կոչված, ուրեմն ինքս մանյովրում է, ինքը ուղարկում էր միջոկատ հակառակորդի դեմ, այս հակառակորդը տեսնում էր նրան և գնում էր ասենք ճակատամարտ տալ, իսկ այդ ժամանակ մանյովր էր անում և հայտնվում էր այնտեղում, որտեղ որ հակառակորդը չէր սպասում, այսինքն իր ռազմական դրաշարժերի հիմնական մասը անտեսանելի էր։ Նու ռազմական առաջնորդները պատերազմիդաշտը վերից էին պատկերացնում, ոնց դու նշեցիր, այդ շատ կարևորը, և ասենք այդ կարևորը պատկերացնելու տեղը, ուրեմն, որտեղ ինքը պետք է հասկանա, թե որտեղ են գտնվում իր զորքերը, ինչ վիճակում է ճշնամին և այլը։ Նախ և առաջ, ուրեմն, այդ տեսողությամբ, ուրեմն, հրամանատարներն ունեն, ռազմական առաջնորդները, բայց ուրեմն կամաց, ուրեմն ինքը գեներալներից անցնում տեխնոլոգիաների։ Եվ այդ առումով, օրինակ ասենք թե ինչպես է պատկերացրել, չէ, ասենք թե հրամանատարը, ուրեմն դրա համար օգտագործում են ճակատամարտի քարտեզներ։ Ինչ բան է ճակատամարտի քարտեզներ, երևի տեսել եք դասագրքերում, ասենք դնում են, չէ, պատմության դասագրքերում, հա, այնտեղ սխեմատիկ ինչ-որ տեղանքն է, զորքերի դասավորություն և այլ։ Օրինակ ասենք Նապոլեոնը միշտ պատվելում էր այդպիսի բաներ, որպեսզի պատկերացնի, թե ինչն է ինքը սխալ առել կամ բաց թողել, կարելի ասել, որ այդ
रमानातारी मताई पथ के ना दिसन क्या कहता हूँ पिचासे मुर पातेराज्मों खार्तेस ने यूरोपाइंस ओक्टालोसियन शाता वेली कुछ कांते चीनास्तान बोलना मोत्रापे से 2000 तरबा पातुन चुनूंगी आई चाक तमार्तेरी खार्तेस ने ये बाने योक्टा गोर्सों हाँ उरे मन करलिया आसे गुराइत बहुत से नासुन रमानातारी हायस की विजुअलस उम्र փոխարինեց տեխնոլոգիա եւ 1794 թվականին Ժան Բատիստ Ժորդենը ֆրանսիացի ուրեմն բանարեց հաղթեց օգտագործելով օտապարիկի վերած տեղեկությունը թե ճշտամի որտեղ գտնվում եւ այլ բայց օտապարիկները որպես ոնց են ասում կարևոր զենք չէ վիզուալիզացիա համար պատերազմը հատկապես օգտագործվեցին բանի ժամանակ, ԱՄՆ-ում քաղաքացիական պատերազմի ժամանակ։ Ընդ որում, էլ ավելի կատարելով ես, իրենք նստած էին հերագրի հետ, որպեսի բան անի։ Միանգամից ասենք թե շտաբին կամ չգիտեմ հրամանատարներին ինֆորմացիա փոխարինում։ Յոթ էտապը պատերազմի վիզուալիզացիա է տեղի ունենում առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ։ Ուրեմն բաներ, այն ժամանակ դիկտատորներ ցածրից էին դեռնում, մոտավորապես 2-3 կիլոմետր բարձրության վրա, շատ չէ։ Հա։ Եվ բաներ, եւ այստեղից սկսվում է, որ ինքնատերները սկսեցին օգտագործել, որպեսզի դու կարողանաս պատկերացնել, թե ինչ բանա պատերազմ։ Իսկ նկատի ունեմ այդ ռազմական մտածողության։ Այո, եւ արդեն գեներալներին պետք էր, ասենք, երևակայություն ունենալ, ինչ որ բան պատկերացնել եւ այլն։ Ինչ որ կատարվում է, ասենք, այդ բոլորը կատարվում է աերոֆոտո նկարահանման միջոցով։ Դրա համար մենք հաջորդ էտապը աերոֆոտո նկարահան։ Եվ առաջին անգամ իհարկե ասենք, թե այդ աերոֆոտո ռազմական նկարահանումը կարևորեց ԱՄՆ-ն։ Այդ տրագիրը կոչվում էր map as you move։ Այսինքն բանը քարտեզագրիր ընթացքում, քայլի մեջ, շարժի մեջ, էլի։ Եվ իհարկե ասենք թե քարտեզներ չկան, բայց իրադրությունը ասենք կարա փոխվի թե քարտեզներից անցում բանաներ եւ առաջին անգամ որ ամերիկան անցում ամերիկայի նոր անցում կատարվեց լուսանկարչական քարտեզները ուրեմն կարծած պատերազմի երևակայությունը դարձավ լուսանկարչական այսի բանը Ռոսլերի նշանավոր գործնա պատերազմի դասեր այ ուրեմն պետք է եւ այստեղ մենք կարող ենք ասել որ այս այդ լուսանկարչության օգտագործումը մեզ պետք է մի եզրակացության որ պատկերները քաղաքական զենք են իսկ բանը պատերազմը դա քաղաքականությունն է ուրիշ միջոցներ այսինքն եթե դու ունես ոնց են ասում եթե Հայաստանը ունի եթե Ադրբեջանը ունի լավ այդպես ասեմ Ադրբեջանը ունի ասենք Ղարաբաղի ֆոտո աերոֆոտո լուսանկարները ուրեմն ինքը ձենք արդեն իր համար Բարձրացես Եվ դա վերեց ու դուք որպեսի դուք հասկանաք ասենք թե այդ ուժը պատկան էլի այդ պատկերին պետք է բերել բանը ուրեմն Կարիբյան ճգնաժամի օրինակ 56 թվականին Ամերիկայի ստեղծել U2 բան ինքնաթիռ որը շատ բարձր է 20 կիլոմետրից ավելի հետախույզ ինքնաթիռ 62 թվականին բան Կարիբյան ճգնաժամի ոնց առաջացավ U2 ինքնաթիռը նկարահանեց ուրեմն սովետական ներթիռները որոնք տրելերով տեղափոխում էին Կուբա։ Եվ ուրեմն այդ լուսանկարները պատճառ դարձան,
որ նու սկսվեց միջուկային կրնաժան եւ ուրեմն համարվում էր որ միջուկային պատերազմը հասցակել է մասնիկ դրոնների ուրեմն դուք մի խոսեցիք բաների մասին որ ասենք այդ հետախուզական ինքնաթիռները թրջերով այդքան բարձրից ունեն հրաշալի օպտիկա ու երբ հայտնվեցին բաները դրոնները ուրեմն դրոնները չէին կարող ունենալ այդքան լավ օպտիկա իրանց իմիջիալս բանը իրանց բանը օպտիկան այդքան լավ չէր նույնիսկ 10 տարի առաջ շատ անորակ էր բայց այստեղ դրոնը մի ամբողջ հեղափոխություն կատարեց այդու համար ուրեմն դա նոր տիպի վիզուալիզացիա ի՞նչ է նշանակում վիզուալիզացիա դրոնի համար գոյություն ունի մարտադաշտ այլ միայն դիտարկման գոտիներ սա շատ կարևոր որ դու կարող ես ասենք թե մտածել որ ասենք թե սա մարտադաշտ է դրոնը կներես ուրիշ տրամաբանության գործում հա օրինակ այն հայ օրինակ ասենք թե անտառներում միջոր բանը տերորիստ ատակներ որտեղ դրոնները հենց դրա համար հիմա պատկերացրեք որ ասենք թե այդ տերորիստին կներես հայտնաբերելու համար մարտադաշտ չկա մի հատ անտառում մի հատ տան մեջ տերորիստ է դրոնը գալիս հարված այսինքն այդ շատ կարևոր է նշել ուրեմն դրոնը ինչի զաբակացած անպայման տեսախցիկ անպայման ուրեմն օպերատոր օրինակ ասենք բանը չէ թերթումա դրոնը Ղարաբաղի վրա օպերատորը գտնվում է ինչ որտեղ Անկարա դրոնը ինչո՞վ աչքա էլի հա եթե մազ գիտեմ դրոնը բար հասկանում ATS ասենք անտրոջետերսը ոչ կասի որը պատերատերը նստած է մի քանի հազար կիլոմետրի վրա։ Այդ որ ասում եմ, ես ինչ ռոքֆելլերը դրեցի։ Երբ որ պատերատերը գալիս է ձեր տուն։ Այսինքն դու տնից պատերատերը նստում է տունը, ջոստիկը շարժում է։ Միջայլոց այդ կոլաժը արելա բանի։ Իրաքի պատերատերը ասում եմ, հա, որ ամերիկացիները ռումբերի վրա օպտիկայի։ Հա։ Այ Այդ առումով օրինակ ասենք թե ուրեմն հարցը հետևյալն է օրինակ ու երկուսն լավ թե բանը դրոն ես գիտեք չի ինչ բանը ես վերջին դրոններից է որը բանը գնդացրով է արդեն դաշը սովորաբար իրենց վրա բանը չէ հերթեղադրվում Իսա բանը ուրի լրել նոր տեսակը։ Հա։ Բանը։ Ուրեմն ինչի համար։ Պատկերացեք, հետախույս Իգնատիերը թրջում է, լուսանկարում է, գնում է տուն։ Այդ ժամանակ ասում մարդիկ տունը փախնում։ Բայց դրոնը չես կարող փախնել։ Որտե ինքը այդ ոնց են ասում, տեսնում է ու հարվածում։ Ուրեմն նու գերեւի չգիտեմ էլի այդ բանը ես չգիտեմ։ Երեխի։ Գիտեմ որ կա, հա, սա էլ ամենամեծ դրոնն աշխարհում։ Ուրեմն ինչն է կարևոր։ Օրինակ պատերազմը գնում Աֆղանստանը։ Աֆղանստան կամ ասիկ, չգիտեմ, մերսավոր արևելքում։ Ուրեմն հերթերներն են այդ վիզուալիզացումը հերթերներ դարձել են այդ վիզուալիզացված պատերազմի միջոցներ դրանք արձակում են դրոններից բայց վերահսկում են օրինակ ասենք թե ինչ որ միտեղ Կանզասում մի քիչ բազայից եւ որոշումներ կայացումա ոչ թե ասենք թե մարտի դաշտում
այսինքն ոչ թե որոշումը ընդունում է Աֆղանստանի, ասենք թե այդ զինվորականներն են ընդունում, այլ Պենտագոնում իրենց համար այսպես սեղանի շուրջ կոմպի առաջ նստում են ու որոշում են կայացնում։ Պետք է ձեզ ասեմ, հա, եւ դա բանն է, եւ դա շատ հետաքրքիր է, դրոնները մեծ հրճակ բերեց որ թվիններ, երբ որ Բեն Լադենին դրոնով ոչնչացրին։ Օրինակ ասենք, թե դրոնները լսում եք, որ դրոնները շատ են օգտագործում, եթե հեղափոխությունը կարելի է պատերազմ համար է, հեղափոխության ժամանակ, 2018 թվականը, դրոնային լուսանակարը ինչու է տարբեր սովորական լուսանակարից։ Ինքը բան տեսնում է իրադարձությունը վերևից, դրոնային լուսանակարի վրա առանձին անհատները չեն երևում, դու տեսնում ես զանգված, կարելի ասել, ամբողջ կներես կարող ես դիմացի զարված լուսանակարն էր անի, դու տեսնում ես ինչ-որ միատ աբստրակտ, ինչ-որ պատկեր, որ կոչվում զանգված, դա է ասի։ Կարճ ասած, օրինակ պատկերացրեք այսպիսի մի բան, էլի, բան, Երևանի վրա թռնում են դրոններ, երբ որ օրինակ դիմակ չեք կրում, դրոններից դես… Հա, ես ինչու համար եմ ասում, որովհետև օրինակ ռուսները ասացին, որ հեռավոր վայրեր, բաներ այդ վակցինան, COVID-19-ի, տեղափոխելու են դրոններով, Amazon-ը հայտարարեց, որ որոշ ապրանքներ ինքը պատրաստ է բան հասցնել էլ դրոնների միջոցով եւ այլն։ Այսինքն դրոնը պարզապես միած սարք չի, ինքը ոնց ասեմ ձեզ, այդ պատերազմի օրինակով մենք ցույց տվել, դա աշխարհը տեսնելու միանգամայն դոր փուլ ասես, դրոն, լավ, այդքան բան եմ ուզում ես ասել, մնացածը մենք ցույց տվել։